Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես միշտ մենք աշխատում ենք ուղիղ եթերում եւ խոսում ենք ամենակարևորի մարդու առողջության մասին։ Հիշեցնեմ ձեզ շատ լավ ծանոթ մեր հեռախոսահամարը 54 89 34 եւ էլեկտրոնային փոստի հասցեն shtapoknutyun@ararat.gov.tv.am, զանգահարեք, գրեք եւ ձեր հարցերին նույնպես կպատասխանի այսօրվա մեր հարգարժան բժիշկը Սեյրան Հովանիսյանը, քիթ կոկորտ ականջաբան։ Այսօր մենք որոշել ենք խոսել քթային արյունահոսությունների մասին, որովհետև շատերի մոտ այս սեզոնին, երբ շոք է դրսում, քթային արյունահոսությունները ակտիվանում են։ Բարև ձեզ, բժիշկ։ Շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք, գիտեմ թե որքան ծանրաբեռնված է անցնում ձեր օրը։ Բժիշկ, իսկապես կա վիճակագրություն, որ ներողություն ամռանը շատանում են քթային արյունահոսությունները, թե սա ուղղակի այն մարդկանց կարծիքն է, ում մոտ իսկապես այդ դեպքերը լինում են այս սեզոնին։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Ասեմ, որ քթային արյունահոսությունների պատճառներից է պետք սկսել, որովհետև թե ամռանը, թե աշնանը, թե ձմռանը պատճառները նույնն են մնում, եւ զուտ ամռան հետ կապված դա հաճախացումը կարող է կապված լինել միայն արևահարման հետ, իսկ մնացած ժամանակա հատվածում եղանակների ժամանակ բոլոր մնացած պատճառները քթային արյունահոսության կան եւ նա իր այսպես ասած սեզոնայնությունը որպես այդպեսին չի ունենում։ Սեզոնայնությունը ակտիվացումը կարող է կապված լինել մի շարք հիվանդությունների հետ, հա, կապված լինել եւ նաեւ այդ շոկ եղանակի հետ, այո։ Այո, իսկ արևահարումը ինչ մեխանիզմով է բերում արյունահոսության։ Մենք գիտենք, որ արևահարման ժամանակ մարդու ինքնազգացողությունն է վատանում, սրտխառնոց կարող է լինել, շշմածության զգացողություն։ Ինչ է տեղի ունենում քթի խորոչում, որ այդտեղից սկսում է արյուն հոսել։ Ասեմ ձեզ, որ արևահարության ժամանակ այնպես չի, որ բոլորի մոտ քթային արյունահոսություն է լինում, շատերն են արևարում եւ չեն ունենում քթի, այսինքն պետք է լինեն դրան պաստող ինչ-որ տեղային պատճառներ, եւ արևահարության հետ կապված նաեւ անոթների թափանցելիության բարձրացման եւ ճնշման տատանումների հետ կապված առաջանում է այդ խնդիրը, արյունահոսությունը, եւ դա արևահարությունը այնպես չի, որ մշտական բոլորի մոտ բերում է պարտադիր կբերի քթային արյունահոսության։ Ասեմ, որ քթային արյունահոսությունը ինքը մի շարք հիվանդությունների ժամանակ ամենահիմնական եւ հաճախակի հանդիպող ախտանշաններից է։ Ահա։ Եվ քթային արյունահոսությունը ինքը լինում է առաջնային եւ երկրորդային։ Առաջնային զույտ պայմանավորված տեղային խնդիրներով, հենց քթի հետ կապված, հա։ Այո։ Եվ երկրորդային մի շարք այլ երկրորդային պատճառների հիվանդությունների հետ կապված, որոնք են այդ հիվանդությունները, եւ արդեն մյուս պատճառները փաստորեն կընդգրկվեն դրանց մեջ։ Տեղային պատճառները դա որն է, տրավման, հենց բանալ տրավման, հա, հարված քթին եւ քթից արյուն եկավ։ Դա առաջնայինի դեպքում։ Այո, առաջնայինի դեպքում, որովհետեւ գալիս է քթից այլ ինչ-որ երկրորդային այլ հիվանդություն, չկա առողջարարի պրակտիկի մարդը, եւ տրավմա է ստացել եւ քթից արյունահոսություն է սկսվել։ Այսինքն դա պայմանավորված է հենց տրավմայով, դա տեղային պատճառներով, առաջնային քթային արյունահոսությունը։ Առաջնային արյունահոսությունը նաև կարող է լինել վիրահատությունների ժամանակ եւ վիրահատությունից հետո, երբ որ հիմնական վիրահատումն են խեցիների վրա եւ մաղոստրի խորշիկներում, այնտեղ զարկերակ կա եւ արյունահոսությունը այդ ժամանակ լինում է շատ առատ։ Տրավմայի ժամանակ արյունահոսությունը կարող է անմիջապես չլինել, կարող է ուշացած լինել։ Շատ ժամանակ տրավմայից հետո առաջանում են աներևմատիկ փոփոխություններ անտներում, կարող է նանալ ինչ որ մի հատվածում եւ որոշակի ժամանակ հետո եւ այդ անոթը, այո, տրավմայից հետո պայթել եւ առաջանալ կոնկրետ քթի դեպքում քթային արյունահոսություն։ Այո։ Տեղային պատճառներից են նաեւ քթի մեջի բորբոքային պրոցեսները, ալերգիկ ռինիտի ժամանակ, նո կարելի դա նաեւ համարել որպես երկրորդային քթի խորոչի բորբոքումների ժամանակ, մարդիկ օտար մարմնի առկայության ժամանակ, կամ մարդիկ, որ սովորություն ունեն մատով բորբրել քթի մեջ եւ վնասելով լորձաթաղանթը, առաջացնել արյունահոսություն։ Ուրեմն քթի առաջային հատվածը, արյունահոսությունները նաև դասակարգվում են ըստեղակայման, նրանք կարեն առաջային հատվածից քթի եւ հետին հատվածներից։ Առաջային հատվածի արյունահոսությունները, որպես այդպեսին, շատ լուրջ արյունահոսություններ չեն լինում, կառավարելի են եւ վերահսկելի են։ Ավելի վտանգավոր եւ առավոտ պրոֆուզ արյունահոսություններում, երբ որ դա տեղի ունենում քթի հետին, միջին եւ հետին հատվածներից, որտեղ անոթները ավելի մեծ են, խոշոր են տրամակցով եւ նաեւ այդտեղ դժվար է արյունահոսության հետ պայքարել, հա։
Անոթներից կարելի է պատկերացնել, որ քթի առաջային հատվածին արյունա այսպես ասած արյունավոր սնուցում են կատարում 4 զարկերակներ, հա, դա քթի միջնապատի զարկերակը, առաջնային մաղոս էթմոիդալ զարկերակը, վերին շրթունքային զարկերակը եւ մեծ քմային զարկերակը։ 4 զարկերակ գալիս են եւ նրանք իրար հետ բերանակցում են, հենց այսինքն իրար հետ հաղորդակցվում են հենց այդ առաջային հատվածում միջնապատի, եւ որտեղ կա նաեւ մեծ իրակային ցանց, կոչվում է, այսպես ասած, Կիսելբախի զոնան, միջնապատի հենց առաջին հատվածում, որտեղից հիմնական արյունասյուններ են լինում, դա։ Այսինքն այս քթային արյունասյունները կարող են լինել եւ երակային եւ զարկերակային իրենց բնույթով։ Այո, կարող է հեշտությամբ վնասվել երակը եւ զարկերակը, թե առավել հաճախ, ասենք, թե երակային։ Որպես այդ դժվար ասել, դա բազմաթիվ ֆակտորներով է պայմանավորված, եւ միջնապատի առաջային հատվածի, ընդհանրապես միջնապատի լորձաթաղանթը շատ բարակ է, ենթա լորձաթաղանթային այդ շերտը շատ բարակ, այսպես հոսյուսվածները այդտեղ շատ խիտ են դասավորված, ամուր են կարծեն, այսպես ասած, եւ անոթները շատ ժամանակ մակերեսային են լինում, եւ մակերեսային լինելով կարող է վնասվել արյունալեցման ժամանակ, երբ որ այդ ճնշման բարձացում է տեղին եւ արյունալեցում են, նրանք լայնանալու ունակությունը այդ հատվածի շատ քիչ է, եւ լայնանալ չկա, այո, մնացած հատվածում հա կարող են բավականին լայնանալ, ռեզերվ կա եւ կարող են լայնանալ, էլաստիկություն կա որոշակի, լայնանալ եւ չպատռ եւ չվնասվել, իսկ այստեղ լայնանալուց կարող են նրանք վնասվել, նամանդ եթե կա ինչ-որ բորբոքային կամ մեխանիկական վնասում, եւ առաջանում է վնասված մի հատված, որտեղի ժամանակար ժամանակ առաջային այդ արյունասյունը առաջանում է եւ առաջացնում է անհանգստություն պացիենտների մոտ։ Այո։ Նու կախված է քանակից նաեւ։ Բժիշկ, այստեղ մենք մի քանի բաներ, որ դուք նշեցիք, ես նկատի ունեցա, որ դեռ անդրադառնանք, բայց մի հարց, ինչ ընդհանրապես նկատի ունենք ասելով արյունահոսություն, եթե մարդը տեսել, ասենք, թե մեկ կաթիլ արյուն դա համարվում է արյունահոսություն, թե այս տերմինի համար պետք է որ որոշակի քանակի արյուն եւ որոշակի ժամանակ։ Այո, այս աստիճանների նրանք տարբեր են, միջև մի քանի միլիլիտրից, որը որ ոչ մի ազդեցություն չի կարող ունենալ օրգանիզմի վրա, եւ թեթև աստիճանի միջև կես լիտր, հա, միջին աստիճանի միջև 1400 1.5 լիտր, եւ ծանր աստիճանի երբ որ 1.5 լիտրից ավել։ Ես կարող եմ ասել, որ շատ ժամանակ այն, որ ասում են ռուսենասում ստրախը գլազա վելիկի, վախի աչքերը շատ մեծ են, շատ ժամանակ գալիս են ասում առատ արյունահոսություն է եղել, ցուցանիշները ստուգելուց գեմոգլոբինը եւ ասում են, որ նորմալ սահմաններում շեղում չկա, եւ քիչ քանակությամբ արյունը շատ ժամանակ հիվանդի եւ հիվանդի առազատների կողմից մեկնաբանվում է որպես առատ արյունահոսություն։ Իրականում առատ արյունահոսության, երբ որ կա կես լիտր եւ ավելի արյունահոսություն, դա անդրադառնում է արյան պատկերի վրա եւ դա զգալի է լինում։ Այո։ Հիմնականում վախն է գործում այդտեղ, եւ բոլորը վախենում են քթային արյունահոսությունից, եւ մի փոքր արյան քանակն էլ շատ ժամանակ գնահատում են որպես հասկանալի է, իսկ ժամանակը որքան է ամենաօպտիմալը, որ մարդը, ասենք, թե չանհանգստանա, եթե 5 րոպե արյունահոսել, ուրեմն դա գիտեք ժամանակը սխալ հարցադրում է, որովհետեւ կախված է քանակից, այո, ամենայնիվ, այո, ասենք որոշակի ժամանակ մեկ վարկյանում ինչքան արյուն է կորցնում կամ 1 րոպեում, դրանից է կախված, եթե 1 կաթիլ 1 րոպեում գալիս է, դա ժամանակը դեռ ուզում է մի ժամ գալ, ընդհանրապես երկարատև արյունահոսություն չպետք է լինի, որովհետև երբ որ օրգանիզմում կա միանվակ երկար արյուն է հոսում, այնտեղ կարող են զարգանալ լուրջ համակարգիչ համակարգի հետ կապված լուրջ փոփոխություններ, հա, այսպես ասած, եթե երկար է տևում, ասենք անթադ գալիս է, նույնիսկ քիչ քանակությամբ գալիս է, բայց երկար, մի քանի ժամ, դեպիս կարող է ներանոթային տարածուն մակարդում կարող է լինել, որտեղ գալիս է այդ մակարդիչ համակարգի հյուսում է առաջանում, եւ հետո արդեն օրգանիզմը չի կարողանում մակարդման process-ը վերադառնալ, հա, դրա համար յուրաքանչյուր արյունահոսություն, նույնիսկ եթե դա առաջ չէ, բայց երկարատև է, պետք է դադարեցնել, որովհետեւ դա կարող է բերել խնդրին առաջացման, հա, համակարգիչ համակարգի հետ կապված խնդիր առաջացման, որը որ կյանքին սպառնացող է, վտանգավոր է։ Այո։ Ասել թե ինչքան ժամանակ, ընդհանրապես պետք է չթողնել, որ ինչ-որ երկար արյուն հոսի, պետք է անմիջապես օգնություն ցույց տալ։ Մենք գիտենք, չէ, յուրաքանչյուր արյունահոսության ժամանակ
շտապ օգնությունը պետք ցույց տա։ Դրան դեռ կանդրադառնանք։ Խնդրում եմ մենք վերադառնանք երկրորդային պատճառներին։ Առաջնային պատճառներից դուք նշեցիք մի քանիսը, այսինքն դրանք հենց քթի խորոչում տեղի ունեցող առաջնային, ասենք թե հարվածեցին, տրավմայեր եկավ կամ բորբոքվեց հենց այդ հատվածը եւ եկավ եւ այլն, արյուն, հա, քչփորեց մարդը կամ իսկ եթե երկրորդային է այն հետևանք է մեկ այլ հիվանդության, այս դեպքում ինչը կարող է դառնալ դրա համար պատճառ։ Երկրորդային ընդհանուր պատճառներ պայմանավորված առաջինը զարկերակային ճնշումը, որի համար հիպերտոնիկ հիվանդությունն է, զարկերակային ճնշման բարձրացումը, թե միանվագ, թե այն դեպքում, երբ որ հիվանդը հիպերտոնիկ հիվանդ քրոնիկ է, թե զարկերակային ճնշման բարձրացումը։ Եվ զարկերակային ճնշման բարձրացման ժամանակ էլ բոլորի մոտ չէ, որ առաջանում են քթային արունահոսություն։ Քթային արունահոսություն առաջանում են մարդկանց մոտ, որոնց մոտ կա նաև տեղային խնդիրներ, հա, այդ զոնային, որ ասեցի, երբ որ կա ինչ-որ մի նորագոյացություն, նորագոյացություն չէ, այլ վնասված հատված, անոթ, որը որ կարող է յուրաքանչյուր պահի ճնշումը բարձրանալ, արունահոսել։ Եվ այդ դեպքում երկրորդային է արունահոսությունը, այլ ոչ թե առաջնային։ Ինչու՞, որովհետև այդ մարդը, երբ որ ունի երկեր ճնշում, արյան, նա քթից արյուն չի գալիս, ճնշում արյունը սկսում է գալ, երբ որ ճնշումը բարձրանում է։ Այդ դեպքում միջոցառումները մեր լինում են կոնկրետ լոր բժշկին արունահոսության դադարեցման ուղղված, բայց հիմնական աշխատանք անում է թերապևտը, որը որ պետք է ճնշումը կարգավորի։ Ճնշումը կարգավորում է եւ այդ մարդկանց մոտ արյուն կարող եւ քթից չգան։ Շրջանակ թյուրք արծիք է տարածված, որ դա ինչ որտեղ նաեւ սխալ է, որ լավ է քթից եկավ, թե չէ ուրիշտեղ կլիներ, դե այդ խնդրի, այո, ճնշումը, երբ որ քթից արյուն է գալիս, այդ մենք գնում միջնադար կռավան այդ արյունատ բաստրողման այդ պրոցեսն է տեղ ունենում եւ ինչ որ չափով ծավալը, եթե շատ է արյուն գալիս քթից, ծավալը պակասում է եւ կարող է ճնշման իջեցում լինել եւ ճնշումը նորմալանալ։ Բայց այսօրադությամբ մենք այդ դարաշրջանում չեն գտնվում, որ արյուն բաստողնելով ճնշումը կարգավորենք, պետք է դեղորայքով ճնշումը կարգավորված պահել եւ ռեգուլյար օգտագործել։ Ու միայն դա չէ, աթերոսկլերոզը, անոթների հետ կապված փոփոխությունները, արյան անոթային համակարգի հիվանդությունները, հիվանդություն կարանդիոսլեր հիվանդություն, որը ժամանակ լինում է ցելանգեկտազիաներ, անոթներ արտահայտված են լինում, հա, եւ կարող են այդ մակերեսային արտահայտված անոթներից արյունահոսություն լինել։ Որն է նաև մակարդելության համակարգի հետ կապված խնդիրներ, հա, կոագուլապացիաների ժամանակ, հեմոֆիլիայի ժամանակ կարող է առաջանալ քթային արունահոսություն, լյարդի երիկանների հիվանդության ժամանակ կարող են լինել քթային արունահոսություններ, որը կապված է մակարդիչ համակարգի եւ արունաստեղծ համակարգի հետ, եւ նաեւ այո, մի շարք, նաև գրիպի ժամանակ, վիրուսով պայմանավորված գրիպի, բրուցելյոզի ժամանակ օրինակ կարող է քթային արունահոսություն լինել, որը պայմանավորված է հարուցիչով, անթային թափանցելությունն է մեծանում հարբուխի ժամանակ, այս վերջերս երբ որ գրիպի հետ կապված, հա, ու պատկեր է լինում վիրուսային օրիների ժամանակ, օրվիների ժամանակ հաճախակի լինում քթային արունահոսություն, հիմնականում գալիս են, երբ որ կայացած քթային արունահոսություն է լինում, այսինքն տանը արունահոսել ինչեւ հաստում են են դաթարում է եւ այդ ժամանակ եթե երեխան հիվանդ է, հարբուխ երևույթներ կան, դա բնական երևույթ է կարա լինի, որը որ պայմանավորված է այդ գրիպի վիրուսով, հա, բժիշկ, իսկ գիշերային եւ ցերեկային բնույթ դրող արնոս նաեւ ուռուցքային պրոցեսների ժամանակ, օրինակ քիթնպանում կա պատենական անգիոֆիբրոմա, հա, քթնպանի անգիոֆիբրոմա, որը ինքանոթային ուռուցք է եւ դրանից կարող է արունահոսություն լինել քթնպանից։ Միջնապատի վրա առաջին հատվածում լինում է արունահոսող միջնապատի պոլիպ, այսպես ասած, հա, կրավատաչաշի պոլիպ, պիլիգարոտկինոսը, եւ այդ պոլիպից էլ ժամանակ առ ժամանակ կարող է հենց միջնապատի վրա լինում, կարող է արունահոսություն լինել։ Դրանք այն տեղային եւ երկրորդային պատճառներն են, որի ժամանակ կարող է լինել քթային առաջնային թե երկրորդային դեմիասին արդեն ասենք արունահոսություն, եւ եթե կարող ենք ասել բուժման մասին, թե չէ, թե ինչ որ միշտ ասենք։ Բուժմանը վերջում անդրադառնանք, նաև կանխարգելմանը կանդրադառնանք, որովհետեւ դասակարգված գնանք, հա, ավելի։ Եթե որոշ մարդկանց մոտ արունահոսությունը քթից հիմնականում գիշերվա ժամերին է սկսվում կամ ցերեկը, դա ինչ որ բանի մասին հուշում է այս պատճառները հեշտ գտնելու համար, թե դա կախված է տարիքից, ահա, կախված է մի շարք հանգամանքներից, առողջ է այդ պացիենտը, թե հիվանդ, երիտասարդ է, երեխա է, թե ասուն մարդ,
տարիքով մարդ, որովհետև գիշերը քնած ժամանակ օրգանիզմում այդ կտրուկ փոփոխություններ, ֆիզիկական ակտիվություն չկա եւ ճնշման տատանումներ չեն լինում։ Եթե դա գիշերն է լինում մեծ ասակի մոտ, ընդհանրապես յուրաքանչյուր մարդու մոտ, չի բացառվում, որ նրանք կարող է անկամա, եթե ունենք թիմի մեջ ինչ-որ խնդիրներ, մատով փորձել են ենթագիտակցորեն փորձել են օգնել իրենց շնչառությունը կարգավորել եւ վնասում են եւ առնասություն է առաջանում քթից։ Այդ դեպ ասեմ, որ նաև միջնապատի ծողությունների, ծրվածությունների ժամանակ կարող են լինել քթային առնասություն, երբ որ այդ դեֆորմացված հատվածներում լինում է ատրոֆիկ լորձաթաղանթ, արտահայտված անտենցիա եւ կարող է լինել առնասություն քթային։ Հասկանալի է։ Եթե դա երեխա է, առողջ օրգանիզմ, հիվանդ չէ, հիմնականում պատճառը նա է, որ երեխան գիշերը քիթը կարող է մատը տանել քիթը եւ վնասել լորձաթաղանթը։ Իսկ եթե չի կպնում, բացառվում է այդ կպնելը, ասենք թե առավոտները վեր է կենում պարտադիր արյունահոսության։ Դե դա ասում եմ, դա կարող ճնշման տատանումն է լինի, կարող է դա պացիենտի մոտ ալերգիկ ռինիտ է, չգիտեմ, դա կոնկրետ ամեն մի դեպքի համար առանձին մոտեցում է պետք եւ պատճառները բազմաթիվ են։ Ինչպես կատարվում այդ ախտորոշումը, հա, բժիշկ, մարդը եկավ, ներկայացրեց, որ հասկանանք պատճառը եւ թե որ տեսակի արյունահոսությունն է եւ ինչ որ գործիքային հետազոտություններ այս դեպքում տեղի ունենում են, որպեսզի այդ երակի կամ զարկերակի վնաս Եթե դա պրակտիկ առողջ մարդ է, օրգանիզմ է, ուրեմն զննելուց, հա, ռինոսկոպիայի ժամանակ քթի խորոչը զննելուց կարելի է նաև պացիենտի ծնողների պատմածից ելնելով, թե ինչ աստիճանի երբ է լինում արյունահոսությունը, ինչ ծավալով է լինում, այդ բոլորը նշանակություն ունի, եւ եթե գնահատում եք, որ դա առաջնային հատված է միջնապատի, այդ կիսելբախի զոնայից, ապա դա երևում է, նեղ լինում են համապատասխան պատկեր անոթային ավելի խորը դեպքերում, դե ավելի խորը հատվածներից, այնտեղ ավելի առատ պրոֆուզ արյունահոսություն է լինում եւ այստեղ արդեն հիվանդը շատ ցանր վիճակում կարող է լինել կամ կարող է նույնիսկ հիվանդանոցային պայմաններում լինել եւ ներզնումը ավելի դժվարացած է եւ դեղ էնդոսկոպիկ հետազոտությունների միջոցով է միայն հնարավոր պարզել, թե որ հատվածից է։ Այնտեղ տարբեր զարկերակներ կան, տարբեր հատվածներ կան, պետք է հայտնաբերել այդ զոնան եւ օգտագործել արդեն ինչ են անում, հա, նախքին եւ հիմա եւ ընդհանրապես, եթե դա առաջային հատվածից է, տամպոնադային առաջային անում, եթե դա ավելի խոր հատվածներից է, նաեւ կատարվում է ավելի խոր հատվածների տամպոնադա, եթե չի բավարարում, նաեւ հետին տամպոնադա, այլ դա ամբողջարվում է հիվանդանոցային պայմաններում։ Հետին տամպոնը դա քթի մեջից չի դերվում դիմացից, դա բերանի մեջով է դերվում հատուկ տեխնիկայով, հակառակ ուղղությամբ, այո, քթից հատուկ կատետրը անցկացվում, բերանից դուրս բերում, մի խոսքով բավականին տհաճ պրոցեդուրա է, եւ եթե դա հետին հատվածներից է, այդ հետին տամպոնադան են արվում։ Չնայած այսօր դրությամբ կան տամպոններ, որոնք որ հատուկ բալոնային համակարգ ունեն եւ քթի մեջ ներմուծելով հասցնելով միջև խորը հատվածները, քթի խորոչի հետին հատվածները, բալոնները կամ օդ կամ հեղուկ է փչվում իր մեջ եւ նրանք այնտեղ ուչելով մեխանիկական սեղմում են այդ հատվածներում եւ արյունահոսությունը դադարեցնում են։ Հասկանալի է։ Բժիշկ Փաստորեն, նաեւ ունենում են այդ տամպոնները իրենց մակերեսի վրա հատուկ նյութերով մշակված, որոնք նաեւ հեմոստատիկ ազդեցություն ունեն։ Այո։ Հենց այդ առաջնային մասի արյունահոսությունը նույնպես կարող է լինել առատ, նույնպես կարող է լինել վտանգավոր, այսինքն եթե դա զարկերակային է, այո, կարող է առատ լինել, երկարատև եւ բավականին երկար տանջել, չարչարել։ Ես ունեցել եմ պացիենտներ, որոնք որ 20 տարի ունեցել են այդ խնդիրը եւ իրոք շատ երկար բազմաթիվ անգամ փորձեր անելու ստեղային միջոցառումներով հաջողվել է դադարեցնել արյունահոսությունը։ Բավականին երկար, եթե զարկերակային է, այո, կարող է առատ գալ եւ շատ ժամանակ անհրաժեշտություն է լինում, այո, տամպոնադա անել, այսինքն տամպոններով ճնշել այդ հատվածը, դադարեցնել արյունահոսությունը եւ տալ որոշակի ժամանակ։ Միանգամից տամպոնը չի անում, դա որոշակի ժամանակ մնում է, որ հասցնի այնտեղ մակորդուկ առաջանա, եւ եթե դա առաջնային է, հանում են որոշակի ժամանակ հետո, 48 ժամ հետո, 72 ժամ հետո, բայց եթե դա երկրորդային խնդիրով պայմանավորված է, ժամկետներում հանելուց առաջ պետք է կարգավորել նաև առաջնային պատճառը, եթե դա արյան մակարդելության հետ կապված խնդիր է, պետք է մակարդելությունը
ստուգել, եթե դա կարգավորել, եթե ճշմամտ է կասած այն, այո, նո անթան բանալ մի բան պետք է արյան ընդհանուր անալիզ տարածուն հանձնել, այնտեղ այսպես ասած լեյկո ֆորմուլայով եւ նաեւ կոագուլոգրամա, բայց ոչ բոլորին, որովհետեւ եթե դա պրակտիկ առողջ ռացիենտ է, որը որ ունեցել է իր կյանքի ընթացքում, հարցնում ենք մենք անամնեզից, եթե վնասվածքներ ունեցել մարդը կամ երեխա կամ մեծ ասակ, չէ՞ որ մենք այս առումով ունենք, ասենք թե հեմոֆիլիան հետքում է, դրամաներ ունեն մենք, չէ՞ կարող ենք ապակիով դանակով կամ ինչ-որ ասեղով վնասվածք ունենալ, եւ հարցնում ենք, ունեցել եք նման խնդիր, երկար է արյունահոսել, եթե արյունահոսությունը երկար չի տևում, արագ դադարում, պացիենտը նշում է կամ ծնողը նշում է, որ դա երկար չի տևում, չի տևել, արագ է դադարել, այդտեղ կարելի է ենթադրել, որ մակարդելության համակարգի հետ խնդիր չկա։ Այո, բայց այնուամենայնիվ ուղարկում եք ստուգելու, վստահ լինելու համար։ Վստահ լինելու համար, այո, հարկավոր է ստուգել, որովհետեւ կարող է դա լինել տրոմբոցիտոպենիկ պուրպուրա, կան որոշակի արյան հիվանդություններ, լեյկոզ, լեյկեմիաների եւ մակարդելության համակարգի հետ խնդիրների, անոթային խնդիրների ժամանակ կարող է արյունահոսություն լինել։ Իս արյան համակարգը որոշ դեպքերում անհրաժեշտելու ավելի խոր է հետազոտել։ Մենք արդեն ունենք եւ այստեղ հարց եւ հեռախոսով, լսենք հեռուստադիտողին, հետո կընթերցեմ հարցը, ալո։ Բարձր ջան, իշտացած ես կոկորտի հետ կապված հարցն եմ, շնորհակալ կլինեմ, եթե պատասխանեք։ Ասեմ, որ առողջության քնից արթնանալուց կոկորտի սարքվածում փոխային ինչ-որ արտադրություն եմ նկատում, այսինքն փոխային կուտակումներ ու շատ տհաճ երևույթներ, ու այդ ուղղությունը ամբողջ օրվա ընթացքում կարծես թե կոկորտի սարքվածում ինչ-որ խորոչ լինի եւ այնտեղ կուտակվում այդ խորքը, որ խնդրեմ ասեք դա ինչ երևույթ է, ինչ հետևանքներ կարա ունենա, որպես ավելի ինֆորմացիա ասեմ, որ չեմ ծխել, երբևիցե չեմ ծխում, խնդրում եմ մանրամասնորեն պատասխանել իմ հարցին, շատ շնորհակալ եմ նախապես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե դա թեմային չի վերաբերվում, բայց մեր ասեմ, որ այդ նկարագրումով առանց դիտելու պացիենտին զննելու բարդ է ասել, թե ինչ խնդիր է, եւ չեմ ուզում սխալված լինել, որ թյուրիմացիոն մեջ չգցել պացիենտին, եթե նա կարող է գալ նայել, զննել, հետազոտվելու, զննելու, ավելի ճիշտ կնի, որովհետեւ հիմա ես նույնպես դա այսպես քթային առնասությունների նման, եթե նույն խնդիրը սկսեմ թվարկել, բազմաթիվ պատճառներ կարող եմ ասել, եւ այդ բազմաթիվ պատճառները ոչ մի հարցի լուծում չեն տա, եւ ընդհակառակ ավելի շատ պացիենտին գուցե վախեցնեն, ավելի լավ է կոնկրետ հետազոտել, կարող է ոչ մի բանալ պատճառը եւ ոչ մի լուրջ բանել չկա, դրա համար մեր մասնագիտության մեջ զուգանգատները ներկայացնելով ասել, թե կոնկրետ ինչ է բարդը, կարել է մի քանի բան ենթադրել, խորտ կտամ ուղղակի ամենատարածվածները գուցե նշեիք բժիշկ այդ պատճառներից, դե խորքի կուտակումը շատ ժամանակ սխալում են պացիենտ ները հասելով, որ խորքա կուտակում, դա կարող է հետ քթային հոսք լինել, այսինքն լինի քթի խորոչից ինչ-որ բան հոսող, դա կարող է արտահայտված թքարտադրություն լինել, դա կարող է բերանի խորոչում, այլ ինչ-որ բորբոքային պրոցեսի հետևանք լինել, ես որը թվարկեմ, բազմաթիվ են դրանք, դրա համար էլ կա համապատասխան բուժհաստատություն եւ պետք է զննել նայել, այլ բան եթե կոնկրետ պացիենտը ունենա ախտորոշում եւ ասի եւ ինչ անենք այդ դեպքում, այլ դա հասկանալի է, բայց գանգատներից միայն ելնելով դժվար է կոնկրետ ախտորոշում դնել եւ բուժում, դրանով ցավում եմ, հա, թող հերոստատեղներով լինի, բայց ճիշտ կլինի, որ հետազոտվի եւ կոնկրետ ինչ համար լսի պատասխանը։ Այո, այո, այո։ Բժիշկ, կընթերցեմ այստեղ ստացված հարցը, բարև ձեզ, տատիկս ամբողջ տարի նավթիզին է կաթեցնում, կարծելով որ դա օգնում է շնչառությանը, բայց ես մի անգամ լսեցի, որ դա վնասակար սովորություն է, եթե ճիշտ է, ապա ինչու։ Նավթիզինը, ինչպես եւ մնացած բոլոր անոթասեղմիչ պրեպարատները, նրանք առաջացնում են անոթների սպազմ, հա, նանոթասեղմիչ պրեպարատները մի քանի խմբ են բաժանվում, ու հիմնականը որ մենք գիտենք, այդ նավթիզինն է, քսիլոմետազալինը եւ օքսիմետազալինը, կապ չունի որն է, բոլորն էլ նույն մեխանիզմով են ազնում, այսինքն ազդեցությունը, հետևանքը նույնն է։ Անոթասեղմիչ պրեպարատները կարելի օգտագործել միայն սուր խնդրի ժամանակ, այսինքն երբ որ հարբուխ է եւ հարբուխի հետ կապված ինչ-որ բարդություն է զարգացել կամ չի զարգացել, օգտագործում են անոթասեղմիչ, որ չզարգանա, ահա,
Եվ նաև եթե զարգացել է բարդությունը, հարկտային խորոշներ, ականջի հետ կապված օգտագործում, որպեսի ոչ միայն կոմֆորտ լինի, հա, կտով շնչառություն ազատ լինի, այլ նաև որպեսի բարդությունները կանխարգել են կամ բուժման ժամանակ։ Բայց տարին կլոր կաթեցներ։ Այո, հիմա տեսեք, ես չգիտեմ տատիկի մոտ ինչ խնդիր, տատիկի մոտ կարող է քրոնիկ խնդիր լինի, դա կարող է վազոմոտոր ռինիտ լինել, այսինքն ալերգիկ ռինիտ լինի, կամ միջնապատի թեքվածություն դրա հետ զուգակցված, եւ այդ անոթասեղմի շրեպարատը ազդելով խեցիների վրա առաջացնում է անոթների սպազմ, շնչուղիները լայնանում են, շնչառությունը հեշտանում է։ Հեշտանում է, դուր է գալիս պացիենտին, բայց քանի որ խնդիրը քրոնիկ է, նա շարունակում է օգտագործել, իսկ 5-7 օրից ավել օգտագործելու դեպքում կարող է զարգանալ դեղորայքային ռինիտ։ Եվ այդ դեղորայքային ռինիտը ինչով է արտահայտվում, այդ խեցիների գերաճով, լորձաթաղանթի հետ բորբոքային պրոցեսներով։ Արյունահոսություն, սա նույնպես կարող է բերել արյունահոսություն, դեղորայքի կարող է արյուն գալ, քթից չնայած արյունահոսության ժամանակ անթասեղմի շրեպարատ օգտագործում են կաղոկնության ժամանակ, բայց քրոնիկ պրոցեսների ժամանակ եւ երկարատև անկախ նայած ինչի համար է օգտագործում 5-ից 7 օրից ավել օգտագործման ժամանակ կա նաեւ ներդիրի մեջ, այդ հա նշվում է, այո, գրված է տուփի մեջ, որ 1 շաբաթից ավել չի կարելի օգտագործել, որտեղ առաջանում է դեղորայքային ռինիտ, խեցիների գերաճ ունենք, ասենք ենթադրենք օգտագործում է պացիենտը ալերգիկ ռինիտի ժամանակ անթասեղմի, չէ՞, ունենք ալերգիկ ռինիտ ժամանակի ընթացքում գումարում նաեւ հիպերտրոֆիկ ռինիտ, խեցիների գերաճ եւ կային դժվարացում, եւ եթե սկզբում օգնում էին այդ անոթասեղմիչները, հետո ավելի վատ հետևանք է փաստորեն։ Այո, եւ կարեւոր չի փոխելը դա անոթասեղմիչները, ոչ մի ազդեցություն, այս պացիենտը որ ասում է մի քիչ սանից, մի քիչ նրանից, դե տարբեր բաներ եմ օգտագործել, կապ չունի, այդեղ արդեն երկարատևությունն է կարեւոր, եւ չի կարելի օգտագործել քրոնիկ խնդիրների ժամանակ երկարատև ընդհանրապես անոթասեղմիչ պրեպարատ չի օգտագործում, զարգանում է դեղորայքային ռինիտ։ Հասկանալի է։ Հաջորդ հարցը ընթերցեմ, հարգելի բժիշկ, քթի արյունահոսության դադարեցման նպատակով կարելի է սպիրտ կաթեցնել քթանցքի մեջ։ Իդեպ շատ լավ էր, որ հենց այս պահին ուղարկեց հեռուստադիտողը, Աննա Կարապետյանն է մեզ գրում։ Խնդրում եմ ասեք, ինչպես պահի մարդը իրեն, եթե իր մոտ որևէ մեկի մոտ քթային արյունահոսություն է, մի անգամ, հա, իհարկե ներշնչել փորձը, քթով ներշնչել ոչ։ Չէ, ոչ թե հեղուկը քաշել, գոլոշիները նույնիսկ, հա։ Փորձը քաշել, այո։ Շատ հաճելի է, չէ։ Չէ։ Տրամադրության պրոցեդուրը չի կարելի, քթի մեջի լորձաթաղանթը, դա բերանի լորձաթաղանթ, սպիրտը նույն բերանի լորձաթաղանթի հետ շփվելուց էլ առաջացնում խնդիրներ, հա։ Սպիրտը բացված է 40%-անից օղինել էլի խնդիր առաջացնում, բայց սպիրտը դա կարող է վնասել եւ առաջացնել ռեֆլեկտոր այլ լուրջ խնդիրներ, հա, քթի մեջ կաթացնելուց, վտանգավոր է եւ չի կարելի, եւ սպիրտով կաթացնելով նամանավանդ եթե դու չգիտես որ հատվածից է արյունահոսությունը կոնկրետ զոնան չի երևում, կաթացնել սպիրտ դա աբսուրդ է։ Սպիրտը օգտագործվում է սկլերոթերապիայի ժամանակ, բայց այդտեղ լոկալ կոնկրետ, բայց ոչ քթի մեջ։ Հասկանալի է։ Իսկ ինչ անի, ասենք թե ինձ մոտ արյունահոսություն է սկսվել կամ հենց առաջին կաթացած է պատճառ, ու ինչ է պետք անել, պետք չի հիվանդին պարկածնել մեջքի վրա, չգիտեմ, գլուխը հետ տանել, հետ գցել, սխալ է, որովհետև ինչ է տեղի ունենում, հետ գցելու դեպքում արյունը գնում է դեպի հետ եւ կուլ է գնում, կամ եթե դա երեխա է, կգնա ստորին կամ ասպիրացիական ստորին, շնչուղիներ կգնա դեպի թոքեր, կամ գնում է ստամոքս եւ հետո առաջացնում է խնդիրներ արյունի մեջ։ Իսկ եթե շատ է արյունահոսում եւ այդ ճնշումը իջնելու, եթե գալիս է, թող դուրս գա, ոչ թե հետ գնա, եթե դա առաջային հատված ծիցը ոչ պրոֆուզ արյունահոսություն, բայց մենք կարող ենք հասկանալ դա առաջային հատվածից հետ է պրոֆուզ, դե գալիս է դրսից, հիմա գալիս է, եթե առաջային օգնությունը իհարկե չեք կարող հասկանալ, եթե ենթադրենք քթին հարված է եղել, տравма է կամ ինչ-որ, այո, ենթադրենք առանց որևէ հարցի, եթե տравма է, այդ դեպքում պետք է շտապ օգնություն կանչել կամ շտապ հասցնել, եթե արյունահոսություն ունեն, կարող է ճանապարհին էլ չխնդիրներ լինեն, դրա համար եթե տравма է տեղում, պետք է շտապ օգնություն կանչել, գային առաջին օգնությունը ցույց տան եւ տեղափոխեն մասնագիտացած բաժանմունք, եթե տравмаից է քթային արյունահոսությունը։ Համենայն դեպս մեջքի վրա պարկածնել պետք չի, որ նույնիսկ տравма է հիվանդի մոտ, եթե ակտիվ արյունը գայս, որ չասպիրացվի եւ չխեղդվի հիվանդը կամ ստամոքս չգնա արյունը։ Իսկ կողքի պարկեցնել կարելի է։ Այո, կողքի պարկածնել, եթե դա տրավման այնպիսին է, որ հիվանդը չի կարող նստել, իսկ տանը կարելի է տամպոններ օգտագործել կամ սարույց, բանալ այդ առաջային կիսելբախի զոնայից արյունահոսության ժամանակ, այո, կարելի է բամբակով կամ 3%-անոց պերեկիս, այսպես ասած, հա, թթվածնի պերօքսիդով թրջված տամպոնը, ջրածնի պերօքսիդը, ջրածնի
թթվածնի ասեցիք, ջրածնի պերօքսիդով թրջված տամպոնը դնել, կամ աղաջյուրը սովորական, աղաջյուրի իմաստը կարիք չկա, կամ հենց նույն նավթիզինով թրջված տամպոնը, ամթասեղ միջով թրջված տամպոնը կարող է կարելի դնել այդ հատվածում, հա, եւ սեղմել արտաքինից քթի թևի վրայով, այս սեղմել մատով սեղմել, որպեսզի այդ տամպոնը սեղմի եւ մեխանիկական նաեւ բան առաջանա։ Սառույց կարելի է դնել որ հատվածում բժիշկ ճակատային շրջանում, այս հա, նու պերինո քթի արմատի շրջանում, ահա, քթի եւ ճակատի սառույցը, հա, սառույց դնել, սառը ինչ որ մի բան դնել, եւ եթե դարևիտակ է պացիենտը, բնական է պետք է տեղափոխել ովտեղ սառը ինչ որ խմելու։ Իսկ այդ ընթացքում կարելի է ջուր առաջարկել, եթե անընդհատ արունահոսում է, թե չէ, ինչի համար։ Նայց էլի ասում, ինչի՞ց է պատճառ առաջացել արունահոսությունը, եթե դա արևահարության հետ կապված խնդիր է, այդ արևահարության նաև մյուս բարդությունների հետ կապված, եթե պետք է հեղուկ տալ, բայց եթե դա տравմայից առաջացել եւ ասենք թե բարձր ճնշումից։ Բարձր ճնշումից ջուրտակ ճնշումը ավելի կբարձր, հեղուկից բարձր ճնշման ժամանակ պետք է ճնշումը իջեցնող կարգավորող պրեպարատներ անել։ Դրանով ասում, դկավաս նայես թե դա առաջնային է թե երկրորդային, պետք է եթե երկրորդային է պետք է երկրորդային, то есть այն հիմնական հիվանդությունը, հիմնական հիվանդությունը բուժել եւ պայքարել նրա հետ կապված երկրորդային արունահոսության դեմ։ Այստեղ հիվանդությունը այն, որ ուբերել է արունահոսության առաջնային է եւ նրա դեմը պետք պայքարել, իսկ թթային արունահոսությունը դա արդեն երկրորդային է եւ բնականը պետք է նաեւ թթային արունահոսությունը դադարեցնել։ Շատ լավ, շատ լավ բժիշկ, լսենք հերոստատի տողին էլի ունենք զանգ, ալո։ Բարև ձեզ։ Իմ հարցը գիտեք ինչ մակարանում, քթի խորոշների հետ խեցիների գերացի համար ինչ բուժում կարելի անել։ Շնորհակալություն։ Եթե արդեն ունենք հիվանդ, որը քթի խեցիների գերաճ, եթե դա դիագնոզ ախտորոշված է, խեցիների գերաճը, դա վիրաբուժական խնդիր է արդեն, խեցիների գերաճը վիրահատական եղանակով է բուժվում, որոշակի միջամտություն է արվում խեցիների հետ, տարբեր մոտեցումներ կան, տարբեր միջամտություններ կան, որ պետք է խեցին հեռացնել չի կարելի, խեցին դա օրգան է, ստորինգթային խեցիների մասին այստեղ խոսքը, ստորինգթային խեցիները որպես առանձին օրգան են համարվում եւ նրանց հետ շատ նուրբ պետք վարվել եւ իրենց պետք է բերել հասցնել իրենց նորմալ վիճակին, նորմալ չափսերին եւ նորմալ ֆունկցիոնալ վիճակին, որպեսզի նրանք շարունակեն ծառայել, եւ թե եթե դա գերաճ է, դա վիրահատական, վիրաբուժական միջամտությունն է պահանջում։ Ես այնտեղ մոռացա ասել, նաև արունահոսության դադարեցումից ենք, չէ՞, խոսում ենք։ Արունահոսության դադարեցման, եթե դա առաջային հատվածից է, նաև ինչ ենք անում, այնտեղ կան տեղային միջոցառումներ, տարբեր քիմիական նյութերով այրվածք առաջացնելով կարող ենք սպիացում առաջացնել եւ այդ տոնային։ Դա արդեն բժիշկները, ճիշտ է։ Այո, բժիշկը, բժիշկը։ Այո, եթե մարդուն հասցրեն, մենք առաջնայինին մասին ենք խոսում։ Մենք ասում ենք սովորական քաղաքացին, որ բժշկական կրթություն չունի, բայց երբ արդեն բերել են մարդուն հիվանդանոց եւ նշում են, որ ասենք թե երկարատև արունահոսություն է ունեցել եւ այլն, դուք էլ հետազոտեցիք, տեսեք, որ ինչ որ բան է վնասվել անոթ։ Այդ դեպքում արդեն, եթե դա երկրորդային հիվանդությունը պայմանավոր, բնական է, եթե արունահոսությունը պետք է դադարեցնել այդ պահին, պարճառը պարզելով, թե ինչից առաջացել, տեղային է պատճառը, թե այլ ընդհանուր է, եւ ընդհանուրի հետ, ասես, նու կրկնվում ենք արդեն, ընդհանուրի դեմ պայքարելով նաեւ տեղային միջոցառումներ անել, շատ ժամանակ տամպոնն է, տամպոնադայ արվում այդ հատվածի եւ դադարեցում կատարվում, հա, որը պետք է վերահսկել ֆարինգոսկոպիկ, այսինքն բերանը զննելուց, եթե քթի հետևից դեպի բերանըpan հոսք չկայարյան, ուրեմն եւ դիմացից էլ արուն չի հոսում, ուրեմն համարվում է բավարար, եւ արդեն դրանից հետո անցնում ենք ոն դիետը դա երկրորդային է, երկրորդային պատճառի հայտնաբերման, դա երկրորդային չէ, այդ նո հիմնական հիվանդության հայտնաբերման եւ համապատասխան մասնագետի խորհրդատվության։ Բժիշկ, իսկ եթե դուք հետազոտեցիք այդ ձեր սարքավորումներով հայտնի, հա, որ շատերի համար նաեւ տհաճ է եւ տեսակ, որ այո, այդ առաջնային հատվածում կամ ավելի խորը հատվածում, իդեպ այդ ավելի խորը հատվածը տեսնելու համար այդ սարքը բավական է, թե պետք է ինչ-որ, չէ, հատուկ էնդոսկոպներ կան, բայց ավելի խորը հատվածների դեպքում արյունը ավելի շատ հետևից է հոսում եւ ավելի շատ կուլ են տալիս արյունը, հիվանդները դեռ չհասցրած, որ քթի կարող է հոսել եւ դեպի դուրս, հա, քթանցկով, եւ նաեւ արյունը հոսում է դեպի հետ եւ ավելի, ասեցինք, առատ է լինում եւ ավելի պրոֆուզ է լինում։ Ավելի խորի համար պատճառների մեջ կարելի է մտածել, որ գուցե ավելի լուրջ են պատճառները, ասենք թե
Այո։ Ասացինք, որ Քիթեմպանի պատանեկան անգիոֆիբրոմա, որը ուռուցք է իրենից ներկայացնում և դա հարունահոսում է։ Այո։ Հարունահոսում լինել։ Կարող է ավելի խոր հատվածներում, ավելի, եթե վիրահատություն է կրել, ավելի խոր հատվածներում կարող է անոթ վնասված լինել։ Կարող է անոթային խնդիրներ ունենա պացիենտը, և այդ անոթային խնդիրների հետ կապված, ինչպես յուրաքանչյուր հատվածում, նաև քթի մեջ այդ ին հատվածներում կարող է արունահոսություն առաջանալ, նույնիսկ նաև մակարդելության հետ կապված։ Շատ լավ։ Եթե առաջնային հատվածում է և դուք տեսնում եք, որ այդ ձեր նշած 4 երակներից որևէ մեկն է, զարկերակներից, այո, կամ խոշոր մյուս անոթներից, հա, երակ լինի, զարկերակ կամ խոշոր չէ, միջին մեծության, ինչ որ մեկը վնասվել է և կոնկրետ վնասված կա, այդ դեպքում ձեր նշած այդ քիմիական նյութերով վառելու պրոցեսն է տեղի ունենում, մարդիկ գիտեն այդ վառելու մասին, տեսեք, կարող է հիվանդի մոտ շատ ժամանակ դիմում են և հիպերտոնիկ հիվանդությամբ, տարապող հիվանդներ, թե հարբուխի, գրիպի երևույթներով, և այդ պահին ուզում եմ, որ դադարեցվի։ Այդ պահին դադարեցնել է, այրել է և մի տեղային միջոցառումները, վերջնական դադարեցման շատ բարդ է կատարել։ Պետք է հիվանդը պրակտիկ առողջ լինի կամ այդ իր հիմնական հիվանդությունը կարգավորված լինի, որ արդեն տեղային միջոցառումները կատարվի, և վերջնական դադարեցում, եթե կոնկրետ զոնան հայտնաբերված է, կարելի է անել միայն այն ժամանակ, երբ որ արյունահոսություն չկա այդ պահին, և հիվանդը պրակտիկ առողջ է, և նաև եթե պետք է հետազոտված այդ ժամանակ, կարելի է այդ տեղային միջոցառումները անել, որը որ սկսած քիմիական արարվածքից, հա, նյութերով, օրինակ այդ արծաթի նիտրատով, լապիսով կարելի է այրել և սպիացում առաջացնել, այրում են էլեկտրական կոագուլյացիայի, հա, վիրաբուժական կոագուլյատոր կա, դրա միջոցով էլ կարելի է այրել։ Լազերային միջոցները նույնպես օգտվում են այս դեպքում, թե թիլորզաթաղանթը։ Եթե լազեր գտնենք, այո։ Եվ նկատի ունեմ, պրակտիկ կիրառության մեջ չկա նման դեպքերում։ Նպատակին հասնելու համար բոլոր միջոցներն էլ այս դեպքում արդարացնել կարելի է, բայց դրան գործը չի ասնում։ Ինչ վերաբերվում է միջնապատի ծրվածության դեֆեկտների, տրավմաների ժամանակ, այդ հիվանդը վիրահատվում է, դա եթե կոտրվածքի տրավմա է, պետք է վիրահատել, եթե ֆորմացիով է ուղղել, եթե կա միջնապատի ենթաոդախտ և արյունահոսություն ուղղվում է ենթաոդախախտը, հա, և միանգամից երկու հարց են ուղղվում, և եթե կա միջնապատի դժվարաշնչություն և միջնապատի դեֆորմացիա և հիվանդը նաև անամնեզում ունի կթային արյունահոսություններ, այդ վիրահատությունը վիրաբուժական միջամտություն միջնապատի վիրահատելը ցուցված է, եթե չի դադարում, նույնիսկ հիվանդը կարող չի բողոքել շնչառությունից, բայց կա միջնապատի հետ խնդիրներ և արյունահոսությունը դրանով պայմանավորված, վերջնական տարբերակը նաև այս դեպքում կարող է լինել վիրաբուժական միջամտություն, այսինքն միջնապատի վիրահատությունը, վիրահատել, ուղղել և արյունահոսություններն է դադարում։ Հասկանալի է։ Լսենք, կարդամ հաջորդ հարցը, երեխայի քթի ավել միսը որ տարիքում է ճիշտ հեռացնել և ինչու։ Քանի որ վաղուց լոր մասնագետ չենք ունեցել։ Բոլոր հարցերը, բոլոր հարցերը այլ թեմաներից են, խնդիր չկա։ Ուրեմն քթի միս ասելը սխալ է, եթե երևի թե հարցը վերաբերվում է ադենոիդային վեգետացիային կամ քթմպանային նշիկի գերաճի, քթի միս, որովհետև շատ պատճառներին, ասենք պոլիպինել են քթի միս ասում, խեցիներին են քթի միս ասում, ինչ կա ավելորդ, ասում են քթի միս, հիմնականում ադենոիդին են ասում, բայց իրականում այդպես ճիշտ չի, եթե բժիշկը, կոնկրետ ես իմ պացիենտներին օրինակ քթի միս չեմ ասում, ասում եմ կոնկրետ ինչ խնդիր կա և ինչն է պատճառ, եթե դա երեխայի մասին է խոսքը, դա ուրեմն եթե ադենոիդային վեգետացիան է, քթմպանային նշիկի գերաճի մասին է խոսքը, միջև 4 տարեկան ընդհանրապես տոնզիլեկտոմիաները և ադենոտոմիաները միջև 4 տարեկան չի արվում, արվում է միայն այն դեպքերում, եթե կա լուրջ խնդիրներ, լուրջ խնդիրներ, սովորաբար ադենոիդի հետ այդ խնդիրներ չի լինում։ Իսկ ինչու չի ազում մինչև 4 տարեկանը բժիշկ։ 4 տարեկան, որտեղ աճման հետ կապված է։ Արյան շրջաններով ծավալ վիրացուներ, որը արյունոտ վիրատություններ են, արյան շրջաններով ծավալն է կարևոր, ասենք 2 տարեկան ու 4 տարեկան երեխայի մոտ ծավալները տարբեր են։ Ծիմիկո լիմֆատիկ իմուն համակարգին, լիմֆատիկ համակարգի կայացման, զարգացման հետ կապված խնդիրներ, և շատ ժամանակ մինչև 4 տարեկան, որը շատ կարգավորվում և անցնում է։ 4 տարեկանից սկսած, եթե դա 1-2 տարվա անամնեզով խնդիր է, և
չի շնչում երկարատև և դա բորբոքում չէ, այլ կայուն գերաճ է, 4 տարեկանից սկսած վիրաբուժական միջամտությունը ցուցված է և պետք չէ թույլ տալ, որ հասնի այն տարիքի, երբ նա տարիքի հետ ինվալյուցիա է, այսինքն հետ է աճում, հետ է զարգանում այդ նշիկը, հա, բայց եթե թողնել, որ տարիքի հետ զարգանա, այդ տարիների ընթացքում ավելի լուրջ խնդիրներ են զարգանում, ծնոտի դեֆորմացիա, վերին ծնոտի կծվածքի խանգարում, ատամնաշարի ռետենցված ատամներ, ոչ տեսել եք անհամաչափ, ոչ նորմալ իրենց դիրքում պրոգնացիա է զարգանում, այն վերին ծնոտը սրվում առաջ է գալիս և նույն շատ ժամանակ բացկացվածքի ձևավորվում, ատամները նորմալի, հիվանդը երեխան չի կարողանում նորմալ մեխանիկական սնունդը մշակել և ոչ նորմալ մեխանիկական մշակման հետ կապված նաև կոշտ կոպից ստոնսոնդ են գնում աղստամոքս և ընդեղել են խնդիրներում։ Եվ ամենակարևորներից մեկը նաև կթով չշնչելու դեպքում անընդհատ թթվածնային քաղց է լինում, ինչքան է բերանով բաց շնչի պացիենտը, միևնույն է, այրան միշտ թթվածնի քանակը ցածր մակարդակի վրա է լինում և մտավոր ֆիզիկական բնական է զարգացումն էլ է դուժում։ Այս բոլոր հանգամանքները հաշվի առնելով, պետք է 4 տարեկանից հետո, եթե գերաճ է, վիրատել, հեռացնել, որպեսզի այդ խնդիրները չզարգանան։ Եթե թողնենք, որ հիմնական ատամները սկսեն դուրս գալ, ծկլթել, արդեն նրանք ոչ ատամնաշարի դեֆորմ, ոչ նորմալ դիրքում, ոչ նորմալ ճիշտ ձևով են դուրս գալու և ունենալու են այդ ծնողները և պացիենտը խնդիրներ արդեն։ Եվ 6-7 տարեկանից հետո շատ ժամանակ արդեն ուշացած է լինում ադենոիդի, հա, կտրպանային նշիկի վիրահատությունը։ Պետք է ճիշտ ժամանակը փաստորեն բռնացնել։ Շատ ժամանակ, երբ որ արդեն գնում են օրթոդոնտի մոտ, որպեսզի ատամները ուղղելու, օրթոդոնտը գրագետ ուղարկում է քիթկոկորտական ջաբանի մոտ, որպեսզի քթային շնչառության հարցելուց, եթե կա, պարզվի, ախտորոշվի, եթե կա խնդիրը, խնդիրը լուծվի, նոր այդպես բրեկետների տեղադրման հարցավորշի, որտեվ բրեկետների տեղադրումը, եթե շկլի պացիենտը կթով նորմալ չի շնչում, ատամները ուղելը շատ բարդ է և արդյունավետությունը փոքրանում է բավականի։ Հասկանալի է, բժիշկ, մեր ժամանակը սպառվեց, շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, իսկապես քթային առնահոսությունների մեզ թեմային, բայց նաև մյուս հարցերի պատասխանների համար շնորհակալություն, որ թեմայից դուրս էին, հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, այսօր մեր տաղավարում էր Սեյրան Հովանիսյանը, քիթ կոկորտական ջաբան, և մենք խոսում էինք քթային առնահոսությունների մասին, դրանք կարող են ունենալ բազմաթիվ պատճառներ, և առաջնային, և երկրորդային, և այնուամենայնիվ, եթե ձեր կողքին որևէ մեկի մոտ քթային առնահոսություն է սկսվել, հիշեք, բժշկի խոսքը պետք չէ, նրան պարկեցնել, գլուխը հետ գցել, ավելի լավ է թողնել, որ արյունը հոսի, բայց միաժամանակ մտածել նաև դրա դադարեցման մասին, բայց առանց գլուխը հետ գցելու, որպեսզի արյունը հետ չգնա ընպանով և ավելի վատ վիճակներ բերի, և եթե դուք ուզում եք ավելի մանրամասն նորից լսել բժիշկ Հովանիսյանի խորհուրդները, դիտեք մեր հաղորդումը YouTube-ում, պարզապես գրեք շտապ օգնություն հայատար և բժշկի անուն ազգանունը կամ քթային առնահոսություններ վերնագիրը և կբերի հաղորդումը։ Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, կհանդիպենք, առողջ եղեք։